Բարև բոլորին ժողովուրդ այսօր մենք շարունակում ենք խաղալ Supermarket Simulator խաղը և ես նախորդ սերիայից արդեն դասավորել եմ բոլոր ապրանքները և բերել եմ լցել եմ մեր խանութը։ Եվ ինչպես հիշում եք նախորդ սերիայից մենք մեծացրեցինք մեր խանութը, գնեցինք նոր լիցենզիաներ և բերեցինք նոր ապրանքները, տեղավորեցինք մեր պորկաներում։ Սկսում ենք մեր աշխատանքային օրը և անցնում ենք գործի։ Այսօր մենք աշխատելու ենք շատ գումար, գնելու ենք նոր լիցենզիա և պորկա ենք գնելու, որպեսզի բերենք տեղավորենք այդ պորկայում ապրանքները։ Եկա կասայի մոտ, մի հատ կոֆե, քարտով 5.90 դոլար։ Արա, էս ինչքան բան ես գնում, տղա ջան։ Քարտով 31.70։ Երկու հատ կաթ, կարագ, չայ, 80 դոլար, արա, 80, էս էլ 34։ Հաջորդը։ Քեշ 64։ Երկու հատ մակարոնեղեն, մի հատ շոկո, 2.40, երկուսու էս էլ 40։ Միանգամից եկած չեկած արդեն կեղտոտում են խանութը, սուսու են, գցեմ մի հատ տանենք, գցենք աղբը, եկա, եկա, ժողովուրդ ջան։ Արա, էս ինչքան բան ես վերցում, ապրես դու, քարտով 48 դոլար, արա, էս ինչ առևտուր ա իթում։ Մի հատ ջուր, քարտով 2.58 դոլար։ Քեշ, սդաչի չկա։ Մի հատ տեսեք, ժողովուրդ ջան, որ էսքան են հիմա առևտուր անում, որ մեծանանք դառնանք մի հատ մեծ սուպերմարկետ, մարդը արդեն 200-300 դոլար գալու է, էս ինչ առևտուր ա գնում։ Ինչքան, քեշ, արա 52 դոլարի առևտուր, սդաչի չկա։ Հաջորդը, 13 դոլար, 10, 3, 96 ցենտ, 90, էս էլ 6, խնդրեմ, հաջորդը։ Երկու հատ ձեթ ա վերցնում, սդաչի չկա, հաջորդը, 10 ցենտ։ Արդեն չայերը վերջացավ, արա մի հատ արագ զակաս տամ։ Մի րոպե, ժողովուրդ ջան, եկա, մի հատ արագ տեղավորեմ գամ։ Մի հատ ձեթ, սդաչի չկա, հաջորդը։ Մի հատ կոֆե, սդաչի չկա։ Արա ժողովուրդ ջան, էս ինչ շատ են, չեմ հասցնում, մենակ նայում եք, արեք կողից օգնեք։ Քարտով 21.16։ Քեշ, սդաչի չկա, մի հատ դուսը միացնենք, շարունակում ենք։ Քարտով 25.08 դոլար։ Սխալ գրեցի, 25.08։ Էսա, արդեն ունենք։ Ոնց ա վերջացե, գինն ա թանկ, մի րոպե։ Արա թանկ ա, եկեք 4.20 դնենք։ Ինչ հերթ ա, քեշով, սդաչի չկա։ Պապի ջան, 46 ցենտ, իսկ 40, էս էլ 6։ Ինչ ա ասում։ Արա պանզածին ա վերջացել, էս ինչ ա կատարվում, արա։ Սա խանութը սրբին տարան ինից հետո էլ չեմ կարողանում զակաս տամ, առավոտ սկսվի բոլոր ապրանքները բերենք նորից տեղավորենք խանութում։ Հացերն ա վերջանում, ձեթերն ա լրիվ վերջացել։ 4.10 դոլար, էսի 4, էս էլ 10։ Հաջորդը, քարտով 20.50 դոլար։ Քարտով 31.15 դոլար։ Պանզածի բոլորը բողոքում են, որ պանզածի պաստա չունենք։ 35.11։ Երկու հատ ձեթ ես գնում, քեշով 82 ցենտ։ Էսի 80, էս էլ 2, հաջորդը։ Երկու հատ հաց, մի հատ ջուր, քարտով 10.12 դոլար։ Նորից քարտով 41.20 դոլար։ 22.08 դոլար։ Եվ վերջի տատին քեշով 11 ցենտ, էս 10, էս էլ 1։ Հաջողություն։ Եկեք մի հատ վերջացնենք մեր աշխատանքային օրը, 30 կլիենտ ենք օբշի ունեցել և մեր դախոդը 902 դոլար, էս ինչ առևտուր ա գնացել, հաջորդ օրն ենք սկսում։ Արդեն ունենք 1500 դոլար, մի հատ եկեք ամբողջից երեկական բոլորից առնենք։ Այլ։ Վերջ ժողովուրդ ջան, այսօրվա համար ամբողջ առևտուրը կատարեցի, մի հատ տեսեք խանութի վիճակը, պրոստը տեղ չկա կասային, այնքան առևտուր եմ կատարել, չեմ կարողանում շարժվեմ։ Սկսում ենք մեր օրը և անցնում ենք կասայի մոտ։ Այսօր արդեն զգացվում է ուժեղ տիպի առևտուր ա գնալու ու մեր էս 800 բալանսը ինձ թվում ա 2000 էլ կհասնի։ Առաջի կլիենտը մեր այսօրվա գնումները կատարում քարտով 27.99 դոլար։ Երկու հատ սուսու, մի հատ մակարոնեղեն, 4.40, 4 ու էս էլ 40։ Հաջորդը. Կաթ, ձու, սուսու, 82 ցենտ, 80, էս էլ 2, հաջորդը։ Մի հատ չոկո, մի հատ չայ, սդաչի չկա։ Քարտով նորից 23.90։ Էս մեր ապրանքները ինչքան կարամ սենց կողից բերեմ զապրավկեմ, որ մեր կասայում տեղ լինի։ Քեշ, 4.47, 4, էսի 40, էս էլ 7։ Երկու հատ շոկո, մի հատ կարագ, 7.97, 7.64, էսի 60, էս էլ 4։ Քեշ, 71 դոլար, էս 70, էսի 1, էս էլ 90 ցենտ։ Քեշ նորից 91 ցենտ, 90, էս էլ 1։ Էս ինչքան առևտուր են գնում պրոստը։ Քարտով 37 ու, էս ինչ եմ գրում, 37.99։ Մի հատ հաց քարտով 4.40։ Քարտով 59 դոլար, արա, էս ինչ առևտուր ա գնում։ Երկու հատ կոֆե, սուսու, ձու, 41.79։ Քարտով 24.17։ Խնդրեմ, երկու հատ սուսու, կաթ, կարագ, ջուր, 33.72։ Նորից քարտով 15.08 դոլար։ Քարտով նորից 11.36։ Երկու հատ շայ, երկու հատ կարագ, քարտով 19.12 ցենտ։ Հատ լուսը միացնենք։ Գնաց առևտուրը 2 դոլար ու 50 ցենտ։ Էս շատ տվեցի, 3 ցենտ։ Երկու հատ հաց, երկու հատ ալուր, մի հատ ձու։ Քեշ ա վճարում, սդաչի չկա, հաջորդը։ Նորից քեշ, սդաչի չկա։ Մի հատ հաց, քարտով 4.04։ Երկու հատ հաց, քարտով 8.08։ 70 դոլար, էսի 70, էս էլ 5 ցենտ։ Քեշ ա վճարում, 3 դոլար, էսի 3, էս էլ 30 ցենտ։ Երկու հատ պազեցի, երկու հատ շոկո, մի հատ է կարագ։ Նորից cash ա վճարում 6.74, էսի 70, էս էլ 4։ Cash ա վճարում 4.70, էսի 4, էս էլ 70։ Այդտեղ ես ժողովուրդ ջան մի բան զգացի, որ մեր խանութը մեծացել է, մեր լույսերը պակասություն անում, պետք է երկու հատ լույս ավելացնենք, որ մեր խանութը լուսավոր լինի, այդ առավոտ կառնեմ և կտեղադրեմ։ Մի հատ շոկո, cash, սդաչի չկա, և գնաց առևտուրը։ Քարտով 59 դոլար։ 59 դոլար։ Վերջացնում ենք մեր օրը և տեսնենք ինչքան գումար ենք աշխատել, նորից աշխատել ենք 930 դոլար, շատ լավ, անցնում ենք մյուս օրվան։ Տեսնում ենք, որ հացի գինը բարձրացել է, գնանք և նոր գին որոշենք հացի։ Մարկետում 4.90 է, հիմա մենք կդնենք 5.20։ Քանի որ մեր խանութում ես ամբողջ ապրանքները նորից բերեցի, տեղավորեցի, հիմա առաջարկում եմ եկեք գնենք լիցենզիա և նոր պոլկա, որպեսզի տեղավորենք նոր ապրանքները այդ պոլկայում։ Մտնում ենք մենեջմենթ, այնուհետև լիցենզ, այստեղ ասում է ինչ ապրանքներ ենք բերելու, բերելու ենք մասլը, մուկա ենք բերելու, ալիչսկի մասլա ենք բերելու, պաստա ենք բերելու և սոլ ենք բերելու, աղ ենք նաև ծախելու։ Այս լիցենզիան երկրորդ ապրանքների համար է, օրինակ մենք մուկա էլ ենք վաճառում, այս երկրորդ տեսակի մուկաները կլինի, միանգամից 400 դոլարով գնում ենք, այնուհետև մտնում ենք մարկետ, մեբել և մի հատ էլ պոլկա ենք ավելացնում։ Իսկ այս մեր նոր պոլկայում կլինեն նոր ապրանքները, որը մենք հիմա կտեղավորենք պոլկայի մեջ։ Արախիսովե մասլա, մուկա, օլիվերսկեյա մասլա, պաստա, բասմատի և սոլ։ Ամեքից երկուական գնում ենք։ Աղը կվաճառենք այս վերևում։ Այս պաշկայի մեջ էս ինչքան աղ էր։ Փաստորեն հիմա չեմ կարողանա տեղավորեմ, պետք է վերջանա այդ ձեթերը, որպեսզի տեղավորեմ մեկ-երկու շարքով, դրա համար կդնենք աղերի տակը այս երկրորդ տեսակի ձեթը։ Այս երկրորդ տեսակի մակարոնեղեններն ա, հիմա տեղավորենք։ Էս էլ տենց քաղցրավենիքի նման ինչ-որ բան ա, տակը եկեք տեղավորենք։ Էս էլ երկրորդ տեսակի սպագետիներն ա, ժողովուրդ ջան, եկեք ստեղ տեղավորենք։ Բացեցի մեր խանութը և սպասում եմ կլիենտներն, այսօր вообще ենք բոմբելու, ունենք նոր ապրանքներ և ամբողջովին խանութը պատրաստ ա մյուս օրվան, տեսնենք այսօր ինչքան գումար կաշխատենք։ Ժողովուրդ ջան, մոռացել եմ։ Մի հատ արագ փակում ենք խանութը, քանի էսի ձրի չի տալի ապրանքները, ընդհանրապես գին չեմ որոշել։ Մոռանալու էի և ամբողջ ապրանքները ժողովուրդը ձրի տաներ։ Աղը մարկետում 2.17 ա, մենք կդնենք 2.30։ Արախվե մասլան 5.40 ա, մենք կդնենք 5.66։ Ձեթերը կդնենք 5.68 ա, մենք կդնենք 5.9 դոլար։ 6.78 ա, մենք կդնենք 6.99 դոլար։ Էս մյուս քաղցրավենիքները 6.91 ա, մենք կդնենք 7.20 դոլար։ Եվ սպագետիներն էլ մենք կդնենք 7.9, չէ, 6.9 դոլար։ 6.9։ Այ հիմա խանութը բաց է, ժողովուրդ ջան, եկեք, սաղից սպասում եմ։ Մի հատ տեսեք նոր ապրանքները էս երեքով ինչ արեցին, բոլորը գնեցին։ Cash 13.01։ Էս է 1 ցենտ։ Երկու հատ արախվե մասլա, սդաչի չկա։ Երկու հատ աղ, երկու հատ կաթ, մի հատ հաց, սդաչի չկա։ Երկու հատ նոր ձեթերից անպայման։ Նոր ձեթերը լավ էլ տանում են ժողովուրդը։ 3.16, 16։ Մի հատ քանի նկատել եմ ալուրները վերջանում է, եկեք պատվիրենք։ Մասլը, երկու հատ թող գա։ 3.49, այս 40, չէ, շատ տվեցի, բայց լավ, քարտով 43.93 ցենտ։ Երկու հատ չայ, մի հատ արախվե մասլա և մի հատ կարագ, 21.12։ 33.60 դոլար։ Cash, սդաչի չկա։ Երկու հատ սպագետի ա տանում 86 օրից, ինչքան ես տանում երկու հատ սպագետի համար 86.20։ Մի հատ ձեթ, Արա 95-ու, ինչ թվեր եք տառում, 95 ու 40 ցենտ։ Քարտով 32-ու 08։ Քարտով 58-ու 78 դոլար։ Երկու հատ աղ, քեշ, սդաչի չկա։ Քարտով 39-ու 51։ Նորից քարտով ա վճարում 22-ու 82։ Քեշ 33 ու 18 ցենտ։ Քեշ ա վճարում, սդաչի չկա։ 1 ցենտ։ Ժողովուրդ ջան, վերջը մոռացա էս լույսերից գնեմ, առավոտը կգնեմ անպայման։ Եկա։ Քեշ ա վճարում 11 ու 9 դոլար, էսի 9 դոլար։ Մի հատ եկեք պատվեր կատարենք, նոր ապրանքները նորից բերենք։ Երկու-երկու հատով այս անգամ։ Դրա հետ մեկտեղ գնում ենք 3 հատ լույս, զապասով թող լինի և պատվիրում ենք։ Իսկ լույսերը տեղադրելը ամենաճիշտը կլինի, որ մութը ընկնի, նոր տեղադրենք։ Սկսում ենք մեր վերջին օրը և կասայի մոտ կանգնում ենք։ Տեսնում եք, չէ, ժողովուրդ ջան, պայտակ այնքան շատ են լինում, չեմ կարողանում ամբողջը միասին հասցնեմ, ապրանքները զակազ տամ, թե բերեմ տեղավորեմ։ Դրա համար հաջորդ սերիայում կասիր չի կունենանք, որպեսզի սպասարկի մարդկանց, իսկ ես գները վերանայեմ և զակազներ տամ, բերեմ տեղավորեմ մեր խանութում։ Առաջի կլիենտը եկավ, երկու հատ պաստա է վերցնում, 1 ու 3 ցենտ։ Հաջորդը։ Մի հատ չոկո, քարտով 6 ու 40 դոլար։ Տնեկած չեկած կեղտոտում են խանութս։ Մի հատ սրբենք։ Երկու հատ հաց, երկու հատ կարագ, ձու, քեշ 51, 79 ցենտ։ Հաջորդը։ Քարտով 41 ու 19։ Տատի ջան, ինչ ես գնես, ինչքան առևտուր ա կատարում։ 41 ու 05։ Երկու հատ չոկո, մի հատ շայ, 30 ցենտ։ Քարտով 42 դոլար։ 74 ու 74։ Արժի կողից նորից տեղավորենք մեր խանութը, ինչ որ գնում են։ Երկու հատ կոֆե, քեշ, սդաչի չկա։ Սուսու, երկու հատ կոֆե, քարտով 51 ու 19։ Քեշ 30 ու 96, 90, էս էլ 6։ Տեսնում եմ, որ մեր կոֆեները վերջանում ա, մի հատ եկեք երկու հատ կոֆե զակազ տանք արագ։ Երկու հատ ծո, երկու հատ արախվե մասլա, քարտով 20 ու 72։ Քարտով 54 ու 44։ Լույսը վառելու ժամանակն ա։ Էս հաճախորդներին սպասարկեմ և լույսերը տեղավորենք, որ լուսավորությունը ուժեղ լինի։ 33 և 52 ցենտ, 50, էս էլ 2։ Էս էլ ա բողոքում։ Արա, ինչ էլ ա, պետք ա վերանայենք։ 3 դոլար ենք դնում։ Հիմա էլ բողոքում են, որ կասայում երթ ա։ 2 ու 23, էսի 20, էս էլ 3։ Նորից քարտով 18 ու 68։ Քարտով 16 ու 02։ Այս ինչքան առևտուր ես կատարել, 52 ու 93։ Քարտով 32 40։ Երկու հատ Z, մի հատ հաց, նորից քարտով 30 ու 98։ Այստեղ։ Վերջ արդեն շատ լավ լուսավորություն ա տալիս մեր խանութը, էդ շատ լավ ա։ Վերջացրեցինք նաև մեր վերջին օրը, այս անգամ աշխատել ենք 1000 դոլար, պրոստը շատ լավ ա։ Սկսել եմ հաջորդ օրը, բայց չեմ շարունակի, գնամ մեր ապրանքի խանութները պատվիրեմ։ Իսկ մենք եկեք այսօր վերջացնենք մեր սուպերմարկետ սիմուլյատորի երրորդ սերիան, անպայման լայքերը դնում եք, բաժանորդագրում եք ալիքին և միացնում եք զանգակը։ Իսկ ես գնամ ապրանքները նորից զակաս տամ, որպեսզի պատրաստվեմ մյուս օրվան։